Ռուսաստանը օգտագործել է Մակյան վտանգության խորհրդում իր վետոյի իրավունքը եւ արգելափակել ամերիկյան կողմի առաջ քաշած բանաձևը, որով 1 տարով առաջարկվում էր երկարաձգել Սիրիայում քիմիական զենքի կիրառումները հետաքնող տեսուչների լիազորությունները։ Անվտանգության խորհրդի 11 երկիր աջակցել են բանաձևը, սակայն Ռուսաստանն ու Բոլիվիան դեմ են քվերկել փաստաթղթին, իսկ Ղազախստանն ու Չինաստանը ձեռնապահ են մնացել։ Ռուսաստանն այս բանաձևի առաջքաշումը դիտարկում է որպես Մոսկվային զայրացնելու փորձ։ Հիշեցնենք, որ հետաքնողների խումբը հայտնի որպես միասնական հետաքնող մեխանիզմ 5-7 օրը պետք է հրապարակի բացզեկույց, որտեղ կարող է բացահայտել ապրիլի 4-ի ընդդիմադիր զինյալների վերահսկողության տակ գտնվող Խանշեյխուն քաղաքի բնակչության դեմ քիմիական զենքի կիրառման պատասխանատու կողմի անունը։ Քիմիական հարձակման արդյունքում գրանցվել էին բազմաթիվ զոհեր։ Այս դեպքերից 3 օր անց Միացյալ Նահանգները օթային հրվածներ իրականացրեցին սիրական այն ռազմակայանի դեմ, որը ըստ Վաշինգտոնի Ասադի ուժերը օգտագործել են քիմիական զենքի գիրառման համար։ Ռուսաստանի դաշնակից Բաշար Ալ-Ասադի իշխանություններն իրենց հերթին հերքել են պաշտոնական Դամասկոսի առնչությունն ապրիլի 4-ի քիմիական զենքի գիրառման դեպքերի հետ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։